Good TV Armenian ներկայացնում է։ Ուզում եմ մտահոգությունս ճիշտ ընկալես և փորձես շտկել իրավիճակը։ Նորայր Նորիկյան։ Փաստաբան Նորայր Նորիկյանը Facebook-յան իր էջում գրել է Նիկոլ ջան, ուզում եմ հավատաս, Ադրբեջանը ղեկավարվում է մեկ ընտանիքի կողմից, թե դե դյուրե եւ թե ֆակտո։ Այս ընտանիքի ղեկավարն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն է, կինը Մեհրիբան Ալիևան Ադրբեջանի փոխնախագահն է։ Իլհամ Ալիևը 1997-ից հանդիսանում է Ադրբեջանի Օլիմպիական կոմիտեի նախագահը։ Մեհրիբան Ալիևան Հելդար Ալիևի հիմնադրամի նախագահն է, նա դիտարկվում է ամենահավանական թեկնածուն, ով կարող է փոխարինել Իլհամ Ալիևին Ադրբեջանի նախագահի պաշտոնում։ Նրանց ավակ դուստրը Լեյլա Ալիևան 2007-ից հանդիսանում է Հեյդար Ալիևի հիմնադրամի Ռուսաստանի մասնաճյուղի ղեկավարը, 2007-ից Բաքու ամսագրի հիմնադիրը եւ գլխավոր խմբագիրը, 2011-ից Հեյդար Ալիևի հիմնադրամի փոխնախագահը։ Նրանց մյուս դուստրը Արզու Ալիևան Բաքվի մեդիա կենտրոնի նախագահն է, կինոռեժիսոր եւ ըստ էության բախվում է կինոարտադրությամբ։ Նրանց որդին Հեյդար Ալիև կրսերը 2018-ին զորակոչվել էր այդ երկրի զինված ուժեր պարտադիր ժամկետային զինվորական ծառայության եւ 1 տարյան ծրվել։ Նիկոլ ջան, ուզում եմ հավատալ, որ ինքը տանձամբ չես ցանկանում, որ քաղաքագիրտ աշխարհի մոտ այնպիսի ընկալում ձևավորվի, որ Ադրբեջանն ու Հայաստանը ոչ միայն հարևան ու հակամարտության մեջ գտնվող երկրներ են, այլև ղեկավարվում են մեկ ընտանիքի կողմից։ Ես դեմ եմ եւ չեմ ուզում, որ իմ երկիրն այդպիսի ընկալում ունենա դրսից։ Իսկապես հարգանքի արժանի ընտանիք ունես եւ հրաշք զավակներ, ասված պահապան քո ընտանիքին։ Այո, քո ընտանիքի անդամները նույնպես կարող են քեզ ու մեր երկրին օգտակար լինել իրենց կարողությունների սահմաններում։ Այո, իրենք նույնպես իրավունք ունեն ունենալ քաղաքացիական դիրքորոշում եւ այն արտահայտելու հնարավորություն։ Բայց ես վստահ եմ, որ դու քաջ գիտակցում ես, թե ինչի մասին է խոսքը։ Ուզում եմ, որ իմ անկեղծ մտահոգությունը ճիշտ ընկալես եւ շատ արագ փորձես շտկել իրավիճակը։ Իմ խորին համոզմամբ սա շատ ավելի լուրջ խնդիր է, քան թե այդ հարցը, թե ինչու մինչեւ որևէ սերմացու գողացող մուկ բռնված չէ։